ճասում ամբողջ մի հանրապետությունը ժողովուրդ Հայաստանի հանրապետության ժողովուրդն ասում գնացեք գյուղեր ճշտեք թե մարդիկ ինչեր են ասում քաղաքում շրջեք եւ բոլորից հարցրեք գոհ են թե դժգոհ են բոլորի մոտ կա դժգոհություն բոլորն արդեն քաջ գիտակցում են որ թե ինչ է տեղի ունենում թե ինչի համար նորից կարանտին մցրեցին թե ինչի համար սկսեցին սենց հետապնդումներ բոլորը խելացի են ախելք մարդ Հայաստանի հանրապետություն չկա ամբողջ աշխարհը գիտակցում է որ հայի ուղեղի պես ուղեղ գոյություն ունի մարդիկ եթե մի քիչ կախարդված վիճակում են այժմ զարթնել են Հայաստանի հանրապետության քաղաքացիները զարթնել են այո այո ծառուկյան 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 Ես ճիշտ ասած այդպիսի ինֆորմացիա չեմ տիրապետում։ Ես առավոտից տեղյակ եմ, որ թե ինչ են ինչա կատարվում։ Անհիմը ներխուժել են պարոն Ծառուկյանի առանձնատուն եւ կարծում եմ, որ սա մտածված քայլերով են մեկ քանի օր հետո իրենք ցույց են տալի իրենց ոչ պրոֆեսիոնալիզմը։ Բոլորը հասկանում են, թե հիմա ինչա տեղի ունենում։ Բոլորը Հայաստանի հանրապետության քաղաքացին ամեն ինչ լավ հասկացել է։ Էֆորիայից էլ դուս եկել։ Բոլորն էլ գիտեն, թե հիմա ինչա տեղի ունենում։ Գիտակից մարդիկ հասկանում են։ Էֆեքսայթեր բան, դա բոլորս գիտենք։ Այդ էֆեքսայթերը թե մի կոճակի հարվածը ո՞նց է միանգամից հազարավոր մարդկանց գնում գրառումները։ Ամեն ինչից է տեղակին։ Այդպես բան չկա, այսօր փարկածու 21-րդ դարն է, արդեն մարս մոլորակի վրա են գնում, սպուտնիկներ են թռնում, մարդիկ արդեն ինֆորմացված են։ Փարկածու ամեն ինչ են հասկանում ենք, թե ո՞նց են քսիտալի ֆեքսայթերին մեր վրա, ո՞նց են այս քաղաքական շոուն են կազմակերպում։ Բոլորը հասկանում են, ժողովրդը քո առաջվա Առաջա ինչ ասում են հավատում են, բայց հիմա ոչ մեկ չի հավատում։ Էս նույն ոչ մի բան, մեկի ասած են, մյուսը ասած են չի բռնում։ Էն մեկն ասում է որ Էն մեկն ասում է որ հիմա գրեք են մյուսը ասում է հիմա գրեք։ Համաշխարհային առողջապահությունն ասման դիտի։ Մենք այդ վարչապետի համար մենք ենք ընտրել։ Մենք ենք ճանապարհ փակել։ Մարդ եկավ հիմա կառավարության, հիմա պարոն Ծառուկյանի համար մենք պատկերացեք ինչ կանենք։ Ինչ ճանապարհ փակելու մասին է խոսքը։ Երկիրը կփակենք։ Անպայման։ Մենք շատ ենք, հաստատ 35-40%-ի շատ ենք։ Որովհետև էս մարդը սաղին հաց է տալիս։ Իսկ պարոն վարչապետը մի ամիս մի երկու կոպեկ տվեց ու վсё, 3 ամիս մարդիկ սովաս նստած են։ Ինչ տվեց, ինչ տվեց։ 35000 դրամ։ 40000 դրամ։ Հացքի չեն կարող առնել այդ մարդին։ Ժողովուրդը սոված է, բայց իրան բոլոր պարգևավիճաններ։ Իսկ այս մարդը սաղին իր գրպանից 100000-ներով բաժանելա, որ մարդիկ սոված չմնան 3 ամիս։ Հա, դիտмам հասկացա։ Ճիշտ է։ Սոցիալական հերավորություն պաշտպանեք։ Սոցիալական հերավորություն ո՞վից են մեռնում մարդիկ։ Սոցիալական հերավորություն։ Բոլոր իրար։ Թենքելա։ Սոցիալական արդարություն պահպանեն երկու միջ հերավորության մասին։ Փաշինյանին կարող են, Փաշինյանի ու դուք չեք պատկերացնի ինձ ձևի են մեզ վրա տալիս։ Չի կարելի ամոթա։ Ոչ, ոչ մի իշխանություն ընդդիմությանը հարգել չսովորեց։ Ոչ մի իշխանություն չհասկացա, որ ընդդիմությունը նրա համար է, որ պետք է ժողովուրդն ընտրել է ընդդիմություն, որ կարողանա ցանկացած սխալ ընդդիմությունը տեղակայի, թե դուք ինչ սխալներ եք դուք տալի։ Մեկ ասեցինք, երկու ասեցինք, 3 ասեցինք, 4 ասեցինք։ Խորեն։ Ակաճանուր ոչ մի չի լինում։ Բայց մենք էլ մեր մտահոգությունն ենք հայտնել։ Հայտնել ենք, որ լավ չեք աշխատում։ Խեղճ բաժար ենք։ Բայց ժողովը կառավարական երկրում այլակերպությունը պիտի բռնցանալու։ Այս ժամանակ ընդ 30 տարիան նույն ոճով են աշխատում։ Ժողովուրդը իրավունք չունի։ Հայաստանի հանրապետությունում ցանկացած իշխանություն նույն ոճով է աշխատել, ինչ որ հիմա է նույն ոճով աշխատում։